22 կառուցվող, վերակառուցվող և հիմնանորոգվող մանկապարտեզներ Արագածոտնի մարզում։ Դրանցից երեքը Աշտարակ համայնքում։ Հենց այդ երեքից մեկն է Կարփի գյուղի մանկապարտեզը։ Այս պահին մենք գտնվում ենք Աշտարակ համայնքի Կարփի բնակավայրի նոր վերակառուցվող մանկապարտեզում։ Ծրագիրը այս մանկապարտեզի վերակառուցման մեկնարկել է 2024 թվականին։ Ծրագրի ավարտը նախատեսվում է 2026 թվականի հոկտեմբերին։ 80-ականներին կառուցված մանկապարտեզի տարածքը փոքր էր, չէր բավարարում երեխաների թվին, պայմաններն էլ անբարենպաստ։ Այդպես էլ որոշվեց, որ պետք է հիմնանորոգվի և վերակառուցվի։ Ծրագրի ընդհանուր բյուջեն 221 միլիոն է, որից 70%-ը տրամադրում է կառավարությունը, 30% համայնքը, որովհետև ծրագիրը իրականացվում է համայնք կառավարություն փոխգործակցության շրջանակներում, սուբվենցիոն ծրագրի շրջանակներում։ Մինչ ընթանում է մանկապարտեզի շինարարությունը, Կարփի երեխաները իրենց նախադպրոցական կրթությունը ստանում են հարևան գյուղում։ Մենք 2022 թվականի սուբվենցիոն ծրագրերի շրջանակում Արտաշավանում 96 թվականից չգործող մանկապարտեզ կար, Կակաչ մանկապարտեզը Արտաշավանի, հիմնանորոգեցինք և ներկա պահին այս մանկապարտեզի երեխաները հաճախում են Արտաշավանի մանկապարտեզ։ Մանկապարտեզը կարողացել է ընդունել շուրջ 120 երեխայի, վերաբացումից հետո թիվը 60-ով կավելանա։ Նախկինում գործել է 4 խմբով և հիմնանորոգման և վերակառուցման արդյունքում մանկապարտեզը դառնալու է 6 խմբանի մանկապարտեզ։ Գյուղերում մանկապարտեզների կառուցումը առաջնահերթություն է, ընդգծում է պաշտոնյան։ Դրանով կնվազի նաև Աշտարակ քաղաքի մանկապարտեզների ծանրաբեռնվածությունը։ Նախատեսում են համայնքի մի քանի գյուղերում ևս նորը կառուցել։ Ինչ վերաբերում է այս մեկին, ապա ըստ Վահանյանի աշխատանքների ընթացքին հետևելով հնարավոր է, որ նախատեսվածից շուտ ավարտեն։ Գյուղի դպրոցն էլ, որ 700-ից ավելի աշակերտ ունի, փոխմարզպետի խոսքով ընդգրկվել է 300 դպրոց 500 մանկապարտեզ ծրագրում։ Նախատեսում են զրոյից կառուցել։ Էմմա Վարդանյան, Ռաֆիկ Սողոմոնյան, Լուրեր։